Ուկրաինայի ղեկավարությունը զրո երախտագիտություն է հայտնել մեր ջանքերի համար, իսկ Եվրոպան շարունակում է նավթ գնել Ռուսաստանից։ ԱՄՆ Ուկրաինա Ժնևյան բանակցություններից առաջ գրել է Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը։ Ավելի վաղ ԱՄՆ վարչակազմն Ուկրաինայի հակամարտության կարգավորման 28 կետանոց ծրագիր է ներկայացրել։ Թրամփի սաստիչ գրառումից հետո պատասխան գրառում է արել Ուկրաինայի նախագահը։ Մենք շնորհակալ ենք այն ամենի համար, ինչ Ամերիկան եւ նախագահ Թրամփն անում են անվտանգության համար, եւ մենք մնում ենք հնարավորինս կառուցողական, իր թելեգրամյան ալիքում գրել է Զելենսկին։ Կա մի պատրանք, որ եթե մենք պարզապես ավելի շատ փող ուզենք տրամադրենք Ուկրաինային կամ պատժամիջոցներ սահմանենք Ռուսաստանի նկատմամբ, հաղթանակը մոտ կլինի, հայտարարել է Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյդի Վենսը։ Ըստ նրա, խաղաղություն չեն կարող հաստատել անհաջողակ դիվանագետները կամ քաղաքական գործիչները, որոնք ապրում են երևակայական աշխարհում։ Այն կարող են ստեղծել խելացի մարդիկ, որոնք ապրում են իրական աշխարհում։ Իրանի թշնամիները մահափորձ են ծրագրում գերագույն առաջնորդ Այաթոլլահ Ալի Խամենեիի դեմ երկիրն անկայունացնելու նպատակով, հայտարարել է Իրանի հետախուզության նախարար Էսմայիլ Խաթիբը։ Գերագույն առաջնորդն Իսլամական Հանրապետության հենասյունն է, այդ իսկ պատճառով թշնամիները թիրախավորում են նրան, ասել է Խաթիբը առանց որևէ լրացուցիչ մանրամասն հաղորդելու։ 86-ամյա Այաթոլլահ Ալի Խամենեին կառավարում է Իրանը 1989 թվականից։ Նիգերիայում զինված խումբը հարձակվել է Սուրբ Մարիամ կաթոլիկ դպրոցի վրա, առևանգելով 215 աշակերտի եւ 12 ուսուցչի։ Դեպքի մասին հայտնել է Նիգերիայի քրիստոնյաների ասոցիացիան։ Առևանգված աշակերտներից մի քանիսին հետագայում հաջողվել է փախչել եւ ողջ մնալ։ Դեպքը տեղի է ունեցել այն բանից հետո, երբ դպրոցի վարչակազմը չի ենթարկվել անվտանգության նկատառումներով դպրոցը փակելու Նիգերիայի կառավարության հրամանին։ Ջրհեղեղից տուժած Վիետնամում անօդաչու թռչող սարքի օգնությամբ փրկել են տղամարդու, որը հայտնվել էր թակարդում եւ ամբողջ գիշեր կարճած էր մնացել թփերից։ Վերջին տվյալներով ջրհեղեղի զոհերի թիվը հասել է 90-ի։ Optimus ռոբոտները բժիշկների, ոստիկանների, շինարարների եւ խոհարարների դերում։ Ամերիկացի միլիարդատեր Իլոն Մասկը տեսանյութ է հրապարակել, որով ցուցադրել է իր պատկերացրած ապագան։ Օրեր առաջ նա աղքատությունը հաղթահարելու լուծում էր առաջարկել։ Մասկի կանխատեսած ապագայում այլևս աշխատանքի գնալու կամ գումարի կարիք չի լինի։ Աղքատությունը կվերանա, իսկ այդ հարցում կօգնեն Տեսլա ընկերության մշակած ռոբոտները։ Հավայան կղզիներում ժայթքել է վերջին տարիներին ակտիվ համարվող Կիլաուեյա հրաբուխը։ Զարա Սարգսյան, Անդրանիկ Մանսուրյան, ABC Media։